Սիրելի արցախցիներ, մի տրվեք սադրանքների, մի փնտրեք մեղավորներ։ Բոլորս էլ գիտենք, թե ով է այս մեղավորը։ Այս մեղավորը Հայաստանի թուրք կապիտուլյանտ ղեկավարն է, Հայաստանի թուրք կապիտուլյանտ ղեկավարն է, Նիկոլ Փաշինյանը։ Կոչս ուղղում եմ ձեզ, հարգելի, սիրելի արցախցիներ, համախմբվեք միասին և միասին պայքարենք ու վռնդենք այս թուրք Հայաստանի այս թուրք իշխանությանը։ Միայն պայքարով ենք հաղթելու ու վերադառնալու մեր Հայաստան, Արցախը, մեր Արցախը։ Մի տրվեք սադրանքների, մի փնտրենք մեղավորների։ Համախմբվենք միասին և վռնդելու ենք այս թուրք իշխանությանը Հայաստանից և միասնական եղեք, պայքարելու ենք շուտով, համախմբվենք և միասին վռնդենք այս թուրք իշխանությանը։ Միայն պայքարով պետք է վռնդենք այս թուրք իշխանությանը, ուրիշ տարբերակ չկա, սիրելի արցախցիներ։ Ես ձեր կողքին եմ, միասին պայքարելու ենք և վռնդելու ենք։ Համախմբվում է պետք, հարգելի արցախցիներ։